Բարի գալուստ ձեր EBT քարտի օգտագործման դասընթաց։ Այս դասընթացը ձեզ կօգնի հասկանալ, թե ինչ նպաստներ է պարունակում ձեր EBT քարտը և ինչպես դրանք օգտագործել։ Այս քարտը արագ և դյուրին միջոց է ձեզ համար ձեր EBT սննդի և կանխիկ նպաստները ստանալու։ Եթե դուք իրավունակ եք նպաստներ ստանալու, դուք փոստով կստանաք ձեր քարտը, կամ կարող եք պայմանավորվածություններ ձեռք բերել այն ձեր հանրային աջակցության գրասենյակից ձեռք բերելու համար։ Եթե ինչ-որ մեկի կարիքն ունեք ձեր նպաստները ձեզ համար ստանալու, դուք կարող եք ընտրել մեկին, ում վստահում եք, որպես ձեր լիազոր ներկայացուցիչ, լրացուցիչ քարտ ստանալու համար։ Հավելյալ տեղեկությունների համար դիմեք ձեր գործով զբաղվող աշխատակցին։ Երբ ձեր հաշիվը ստեղծվի, դուք ամեն ամիս նույն օրը նպաստներ կստանաք։ Ձեր քարտը ստանալուց հետո շատ կարևոր է, որ հոգ տանեք դրա մասին։ Ի նկատի ունեցեք, որ ձեր քարտի համարը ձեր քարտի դիմային մասում է։ Առաջին բանը, որ դուք պետք է անեք, ձեր անվամբ ստորագրելն է քարտի հետևի մասում առկա ստորագրության հատվածում։ Սև մագնիսական շերտը ձեր հաշվի մասին կարևոր տվյալներ է պարունակում, և քանի որ ձեր քարտը միակ ուղին է ամեն ամիս ձեր EBT նպաստները ստանալու համար, այն շատ արժեքավոր է ձեզ համար։ Դուք նաև հաճախորդների սպասարկման կենտրոնի համարը կտեսնեք ձեր քարտի հետևի մասում և TTY համարը, լսողության դժվարություն ունեցող անձանց համար։ Մանրավաճառի աջակցության համարը միայն մանրածախ վաճառքով զբաղվող խանութում օգտագործելու համար է։ Ի նկատի ունեցեք Quest նշանը։ Այս նշանը նաև առկա է այն բոլոր խանութներում, որոնք ընդունում են ձեր քարտը։ Կարևոր է հիշել, ձեր քարտն ապահով տեղում պահեք, օրինակ ձեր դրամապանակում։ Երբեք ձեր քարտը դեն մի նետեք կամ այն որևէ տեղ մի թողեք, որտեղ մեկ ուրիշը կարող է այն վերցնել։ Մի ծռեք ձեր քարտը, վնասված քարտը չի աշխատի։ Այն գրպանում մի թողեք, այն կարող է կորել կամ վնասվել լվացքի մեքենայում։ Համոզվեք, որ քարտը հեռու եք պահում մագնիսներից, VCR-ներից, CD և DVD նվագարկիչներից, հեռուստացույցներից և ձայնային համակարգերից, քանի որ դրանք կարող են ապամագնիսացնել ձեր քարտը և այն անօգտագործելի դարձնել։ Ձեր քարտը արևից և ջերմության աղբյուրներից հեռու պահեք։ Ամենակարևորը, երբեք թույլ մի տվեք, որ որևէ այլ մեկն օգտագործի ձեր քարտը։ Դուք ինքներդ եք պատասխանատու ձեր քարտի և ձեր նպաստների համար։ Եթե ինչ-որ մեկն օգտագործի ձեր նպաստները, դրանք չեն փոխհատուցվի։ Հաջորդը, դուք անձնական նույնականացման համարի կամ փինի կարիք ունեք, համոզվելու, որ դուք և միայն դուք կարող եք ստանալ ձեր նպաստները, երբ ամեն անգամ օգտվում եք ձեր քարտից։ Եթե ձեր EBT քարտը փոստով ուղարկվել է ձեզ, դուք մի քանի օրից առանձին փոստային առաքմամբ կստանաք ձեր փինը։ Եթե ձեր EBT քարտը ստանաք հանրային աջակցության գրասենյակում, դուք փինը հենց այնտեղ կընտրեք։ Դուք նաև կարող եք փոխել ձեր փինը, զանգահարելով ձեր քարտի հետևի մասում առկա հաճախորդների սպասարկման կենտրոնի հեռախոսահամարով։ Եթե այն փոխարինման քարտ է, կարիք չկա, որ դուք նոր փին ստանաք, ձեր նույն փինը կաշխատի նոր քարտի հետ։ Ձեր նպաստների հաշվեկշիռները ստուգելու մի քանի ձևեր գոյություն ունեն նախքան ձեր քարտն օգտագործելը։ Առցանց, ստուգելով ձեր վերջին խանութի կամ ATM ստացականը, խանութի դրամարկղում կամ զանգահարելով հաճախորդների սպասարկման կենտրոն։ Ձեր բջջային հեռախոսից, գրասալիկից կամ համակարգչից ձեր հաշվեկշիռն առցանց ստուգելու համար մուտք գործեք www.ebt.ca.gov/edge։ Մուտքագրեք ձեր օգտվողի ID-ն և գաղտնաբարը, այնուհետև նայեք ձեր հաշվեկշիռը։ Ձեր հաշվեկշիռը հեռախոսով ստուգելու համար զանգահարեք հաճախորդների սպասարկման կենտրոն 1-877-3-2-8-9-6-7-7 հեռախոսահամարով։ Այնուհետև հետևեք ինքնաշխատ հուշումներին մուտքագրելու ձեր քարտի համարը և ձեր հաշվեկշիռն իմանալու համար։ Եթե դուք լսողության դժվարություն ունեք, օգտվեք TTI-ից 1-800-7-3-5-2-9-2-9։ Դուք կարող եք օգտվել ձեր EBT քարտից ձեր նպաստներն առանց որևէ անհանգստության ստանալու համար։ Այն ապահով, հարմար և դյուրին է։ Նպարեղեն գնելիս դուք միայն ձեր EBT քարտի և փինի կարիքն ունեք։ Խանութների մեծ մասը EBT քարտերն ընդունում է։ Փնտրեք Quest նշանը նպարեղենի տոպրակների վրա, որտեղից գնումներ եք կատարում։
EBT սննդի նպաստները կարող են օգտագործվել միայն սնունդ գնելու համար։ Դուք մանր կամ կանխիկ հետ չեք ստանա EBT սննդի նպաստներով գնումներից։ Եթե դուք պետք է տան համարանրաժեշտ այլ ապրանքներ գնենք, դրանց համար կանխիկ վճարեք ձեր գրպանից կամ ձեր EBT կանխիկ նպաստներից կանխիկ դրան վերցրեք։ Վճարման կետում սեղմեք EBT կոճակը, այնուհետև քարտն անցկացրեք խանութի դրամարկղի էլեկտրոնային սարքի մեջ։ Մի մոռացեք նայել գումարի այն չափին, որը գանձվում է։ Եթե գնման գումարի չափը ճիշտ է, մուտքագրեք ձեր PIN-ը և սեղմեք Yes, OK կամ Enter կոճակը։ Ձեր սննդի գնումների միայն ճիշտ գումարի չափը կգանձվի ձեր EBT սննդի նպաստների հաշվից։ Եթե դուք ոչ սննդային ապրանքներ եք գնում, առանձին գործարքի համար դուք պետք է ձեր քարտը կրկին էլեկտրոնային սարքի մեջ անցկացնեք։ Գիտեիք, որ ձեր EBT քարտով տեղի ագարակատերերից և պտուղ բանջարեղենի խանութներից կարող եք թարմ միրգ և բանջարեղեն գնել։ Ձեզ մոտ գտնվող տեղանքների ցանկի համար այցելեք www.ebt.ca.gov կայքեջը։ Եթե դուք 60 տարեկանից մեծ եք, հաշմանդամ կամ տնազուրկ, դուք կարող եք մասնակցել ռեստորանային ճաշերի ծրագրին Restaurant Meals Program. Այս ծրագիրը ձեզ թույլ է տալիս մասնակից ռեստորաններից, խմբային տներից, ճաշի մատակարարման ծառայություններից և ոչ շահութաբեր կազմակերպություններից տաք պատրաստված սնունդ գնել։ Պարզելու համար, թե արդյոք դուք իրավունակ եք, դիմեք ձեր գործով զբաղվող աշխատակցին։ Մասնակից հաստատությունների ցանկի համար ստուգեք EBT կայքեջը www.ebt.ca.gov։ Մասնակից ռեստորանների պատուհաններին փնտրեք EBT նշանը։ Հիշեք ձեր PIN-ը գաղտնի պահել, բայց դուք պետք է կարողանաք այն հիշել ձեր հաշվից օգտվելու համար։ Եթե դուք 4 անգամ սխալ PIN մուտքագրեք, դուք մինչև կեսգիշեր չեք կարողանա օգտագործել ձեր քարտը։ Սա արվում է ձեր քարտը որևէ այլ մեկի կողմից օգտագործումից պաշտպանելու համար։ Երբ դուք գնումներ եք կատարում, թույլ մի տվեք, որ գանձապահը կամ այլ գնումներ կատարողներ տեսնեն ձեր PIN-ը։ Ավարտելուց հետո ձեր քարտը հետ դրեք ձեր դրամապանակի կամ քսակի մեջ և երբեք խանութներից դուրս մի եկեք առանց ձեր քարտի։ Երբ գործարքն ավարտվի, ձեզ ստացական կտրվի խանութի ստացականում նշվում է, թե ինչ եք դուք գնել այդ խանութից։ Այն նաև ցույց է տալիս, թե որքան գումար է դուրս գրվել նպարեղենի համար վճարելու համար և որքան գումար է մնացել։ Միշտ պահեք ձեր EBT սննդի նպաստների ստացականները։ Կարևոր է խելամիտ և առողջարար ընտրություններ կատարել, երբ գնումներ եք կատարում և օգտագործում եք ձեր քարտը։ Ընտրեք այնպիսի ուտելիքներ, որոնք հարուստ են սննդային արժեքով, օրինակ մրգեր, բանջարեղեն, ամբողջական հացահատիկներ, անյուղ և ցածր յուղայնությամբ կաթնամթերք և ձկնեղեն։ Դուք նաև կարող եք սերմեր և բույսեր, տնկարկներ գնել և աճացնել ձեր տան անդամներին սնելու նպատակով։ Առողջարար ուտելիքներ գնեք։ Սննդարության տեսանկյունից տեղական ապրանքանիշները համեմատելի են անվանի ապրանքանիշների հետ։ Տեղական ապրանքանիշներն ավելի հավանական են, որ գտնվեն խանութի ներքևի դարակներին։ Ուստի ձեր շուրջը ուշադիր նայեք լավագույն արժեքով գնումներ կատարելու համար։ Կարևոր է օգտագործել ձեր EBT սննդային նպաստները ձեր ընտանիքի լավ սննդարությունն ապահովելու համար։ Դուք կարող եք խանութներում օգտվել ձեր EBT կանխիկ նպաստներից վճարելու սննդային և ոչ սննդային ապրանքների դիմաց, ինչպիսիք են օճառները և տակդիրները։ Խանութները նաև կարող են կանխիկով հետ վճարում կատարել, երբ դուք գնումներ եք կատարում ձեր EBT կանխիկ նպաստներով կամ ձեզ թույլ տան կանխիկ հանել ձեր EBT դրամային հաշվից։ Փնտրեք Quest նշանը ձեր տեղական խանութում։ Երբ խանութում գումար եք հանում, գանձապահին ասացեք, որ ցանկանում եք կանխիկ հանել։ Այդ դեպքում դրամը կնվազեցվի ձեր EBT կանխիկ նպաստներից, ոչ թե ձեր EBT սննդի նպաստներից։ Դուք երբեք չեք կարողանա դրամ հանել ձեր EBT սննդի նպաստներից։ Երբ ավարտեք, կստանաք ձեր կանխիկը և ստացականը։ Ձեր ստացականները ցույց են տալիս հաշվից հանած գումարները և ձեր ընթացիկ հաշվեկշիռը։ Մի մոռացեք պահել ձեր ստացականը հետևելու ձեր հաշվեկշռին։ Ձեր PIN-ը մուտքագրելու 4 հնարավորություն ունեք։
Եթե դուք 4 զախողված փորձ ունենաք, մինչև կեսգիշեր չեք կարողանա օգտվել ձեր EBT քարտից։ Եթե դուք այնուամենայնիվ մոռացել եք ձեր PIN-ը, զանգահարեք հաճախորդների սպասարկման կենտրոն, որտեղ հնարավոր է ձեր PIN-ը վերակայել։ Եթե դուք EBT կանխիկ նպաստներ եք ստանում եւ ընդհանրացիկ կամ խնայողական հաշիվ ունեք բանկում կամ վարկային կազմակերպությունում, դուք կարող եք ձեր EBT նպաստների կանխիկը ուղղակիորեն ձեր բանկային հաշվին ավանդադրել։ Ձեր գործի պատասխանատուին հարցրեք, թե արդյոք կարող եք օգտվել այս ընտրանքից։ Դուք նաև կարող եք ձեր նպաստները կանխիկով ստանալ ATM-ից։ ATM-ները հարմարավետ միջոցներ են ձեր նպաստները կանխիկով շուրջօրյա, շաբաթը 7 օր ստանալու համար։ Փնտրեք quest նշանը, երբ ATM եք ընտրում։ Հնարավոր է, որ ձեզնից լրացուցիչ գումար գանձվի, կախված նրանից, թե ինչ ATM-ից եք օգտվում։ Համոզվեք, որ հասկանում եք բոլոր այն վարձավճարները, որոնք կարող են ձեզնից գանձվել։ Եթե դուք չեք ցանկանում լրացուցիչ գումար վճարել, խանութի գրանցակետում գումար հանեք կամ զանգահարեք հաճախորդների սպասարկման կենտրոն, պարզելու թե որտեղից կարող եք կանխիկ նպաստներ ստանալ առանց լրացուցիչ գումար վճարելու։ Երբ օգտվում եք ATM-ից, կարևոր է անվտանգության մի քանի պարզ կանոններ հիշել։ Նախ, ձեր դրամը սարքի մոտակայքում մի հաշվեք, ապա հով տեղ գնացեք ձեր կանխիկը հաշվելու համար։ Մի օգտվեք ATM-ից, եթե նկատեք, որ դրա շուրջը մարդիկ են հավաքված եւ այն դրամ հանելու համար չեն օգտագործում։ Եվ փորձեք մուտքն ընկնելուց հետո դրսում եղած ATM-ներից չօգտվել։ ATM-ից կանխիկ ստանալու համար պարզապես ձեր քարտը դրեք անցքում եւ հետեվեք էկրանի վրա հայտնվող ցուցումներին։ Մուտքագրեք ձեր PIN-ը, այնուհետև սեղմեք Enter։ Սարքը ձեզ կհարցնի, թե արդյոք դուք կցանկանայիք դրամ հանել ձեր ընթացիկ, թե խնայողական հաշվից։ Ընտրեք ձեր ընթացիկ հաշիվը։ Սա ձեր անձնական ընթացիկ հաշիվը չէ, այլ ձեր EBT կանխիկի հաշվից օգտվելու համար նախատեսված հաշիվ։ Հաջորդը։ Սարքը ձեզ կհարցնի, թե որքան գումար եք ցանկանում հանել։ Որոշ սարքեր միայն որոշակի գումարի չափ են թույլ տալիս։ Օրինակ, որոշ սարքեր թույլ են տալիս միայն 10-ի կամ 20-ի բազմապատիկ գումարներ դուրս հանել հաշվից։ Երբ մուտքագրեք գումարի չափը, սարքը կստուգի ձեր հաշվեկշիռը։ Երբ ավարտեք, անմիջապես վերցրեք ձեր դրամը եւ քարտը եւ դրանք դրեք ձեր քսակի կամ դրամապանակի մեջ։ ATM ստացականը ձեզ կտեղեկացնի, թե բանկից որքան գումար հանվեց, այդ թվում վարձավճարը եւ ձեր կանխիկի հաշվեկշիռը։ Այս ստացականը պահեք ձեր արխիվում։ Ի նկատի ունեցեք, որ եթե դուք բավարար չափով նպաստներ չունենաք, ձեր կանխիկ հաշվում ATM-ը կմերժի ձեր գործարքը։ Կան ATM տեղանքներ, որտեղ դուք չեք կարողանա ձեր EBT քարտն օգտագործել։ Խնդրում ենք ձեր գործի պատասխանատուի հետ ճշտել կամ առցանց այցելել www.ebt.ca.gov, տեսնելու այն տեղանքների տեսակների ցանկը, որտեղ չեն կարող EBT քարտեր ընդունել եւ գտնել այն տեղանքները, որոնք կարող են։ Հաճախորդների սպասարկման համար այցելեք առցանց www.ebt.ca.gov։ Ձեր հաշվեկշիռը ստանալու, նախորդ գործարքները տեսնելու եւ ձեր քաղվածքը դիտելու կամ տպելու համար։ Դուք նաև կարող եք փնտրել հաճախակի տրվող հարցերը։ Հաճախորդների սպասարկման կենտրոնը մատչելի է շուրջօրյա։ Շաբաթը 7 օր, 1, 8, 7, 7, 3, 2, 8, 9, 6, 7, 7, որտեղ դուք կարող եք լսել ձեր հաշվեկշիռը, փոխել ձեր PIN-ը և զեկուցել, եթե ձեր քարտը չի աշխատում։ Դուք պետք է անհապաղ զանգահարեք հաճախորդների սպասարկման կենտրոն, եթե ձեր քարտը կորել է կամ գողացվել է, եթե ինչ-որ մեկն այն օգտագործում է առանց ձեր թույլտվության, կամ եթե ցանկանում եք նոր քարտ պատվիրել։ Եթե դուք փոխարինում եք քարտը, ձեր ներկայիս PIN-ը կփոխանցվի նոր քարտին։ Հիշեք, որ եթե ինչ-որ մեկն օգտագործի ձեր նպաստները, դրանք հնարավոր չի լինի փոխհատուցել։ Ձեր EBT քարտն օգտագործելը դյուրին է։ Դուք կարող եք ձեր ամսական նպաստներից օգտվել շատ խանութներում եւ ATM տեղանքներում։ Պարզապես փնտրեք quest նշանը։ Առցանց հետևեք ձեր հաշվին
կամ զանգահարեք հաճախորդների սպասարկման կենտրոն 24+7 հաշվի մասին տեղեկություն ստանալու։ Ձեր հաշվեկշիռը և գործարքները ստուգելու, հաճախակի տրվող հարցերին պատասխաններ ստանալու և քարտին վերաբերող ընդհանուր տեղեկություններ ստանալու համար։ Ուշադիր եղեք ձեր քարտի հանդեպ, փինը գաղտնի պահեք և ձեր քարտը միշտ ձեզ հետ կրեք։ Դուք կարող եք ձեր քարտն օգտագործել նպարեղեն գնելու համար և եթե կիրառելի է, խանութներում և ATM-ներում կանխիկ գնումներ կատարելու և գումար կանխեկացնելու համար։ Հիշեք առողջարար և խելամիտ գնումների որոշումներ կայացնել, երբ օգտագործում եք ձեր քարտը։ Հիշեք, որ անհապաղ պետք է զանգահարել հաճախորդների սպասարկման կենտրոն, եթե ձեր քարտը կորել, գողացվել, վնասվել է կամ ինչ-որ մեկն այն օգտագործում է առանց ձեր թույլտվության կամ գործարքը վիճարկելու համար։ Դուք նաև կարող եք իրավունակ լինել այլ պետական ծրագրերի համար, օրինակ Women, Infants and Children կամ WIC ծրագիրը։ Հավելյալ տեղեկությունների համար դիմեք ձեր գործով զբաղվող աշխատակցին։ Շնորհակալություն ձեր EBT քարտի օգտագործումը դասընթացին մասնակցելու համար։